Շնորհակալություն։ Արդեն ասվեց, որ Ուկրաինայում ինչ է կատարվում, Ուկրաինայի շուրջ ինչ է կատարվում, ես էլ ավելացնեմ, որ տարօրինակ է, որ լինելով խորհրդարանական կառավարման երկիր, խորհրդարանում այսօր կառավարող ուժի խմբակցության կողմից չնախաձեռնվեց հատուկ քննարկում, թեկուզ փակ, որ հասկանանք ինչ է կատարվում, հրավիրեին համապատասխան կառույցների ղեկավարները և տեսնեինք ինչ են կանելու, ինչ չեն կանելու կամ ինչ է պետք անել։ Իսկ այսպես ակնհայտորեն գործադիր իշխանությունը, նրա ղեկավարը շարունակաբար իր խնդիրն է լուծում ավելի ու ավելի արժեզրկել ազգային ժողովը։ Հակառակ դեպքում այսօր այսպես մենք կեցվածք չենք ընդունի, կարծես ոչինչ չի եղել, ոչինչ տեղի չի ունենում, և մենք էլ ուղղակի պետք է այնպիսի կեցվածք ընդունենք, կարծես իրոք ոչինչ չի լինում։ Այսօր այստեղ քաղաքացիական պայմանագրից մի պատգամավոր կոչ արեց վերադառնալ իրականություն։ Ընդդիմության ներկայացուցիչներից մեկը կրկին կոչ արեց վերադառնալ իրականություն։ Զուգահեռ աշխարհներում ենք ապրում, բայց այդ իրականությունը նաև այլտեղ է, այնտեղ, որտեղ մարդը օրվա խնդիրներն է լուծում, օրվա հացի խնդիրներն է լուծում, ուսանող երեխայի վարձավճարի հայթայթման խնդիրն է լուծում, և ակնկալում է, որ ազգային ժողովը և կառավարությունը պետք է լուծեն նաև իր խնդիրները և ճիշտ է ակնկալում։ Բայց ազգային ժողովում այսօր ուզում են հանրությանը տեղեկացնել կամ հերթական անգամ շահարկել, ասել, որ տեսեք ընդդիմությունը չի մասնակցում 44-օրյա արյունալի պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Եթե մի անգամ տոկոս հնարավորություն լիներ օգտագործել այդ հանձնաժողովին ճշմարտությունը բացահայտելու համար, վստահ եղեք, սիրելի հայրենակիցներ, որ մենք անպայման կմասնակցեինք։ Մենք առաջարկել ենք շատ լավ տարբերակ, շուտով պաշտոնապես կներկայացնենք, թե ինչպիսին պետք է լինի այդ հանձնաժողովը, որ կարողանա իրոք բացահայտել ճշմարտությունը, իրոք գալ հանգել այն եզրահանգման, թե ինչ եղավ, որ մեր երկիր պատերազմ բերեցին, ինչ հասեցին, ինչ արեցին, իսկ հետո պատերազմի ժամանակ ինչ չարեցին։ Շնորհակալություն։